Բարի լույս բոլորին, ուզում եմ շատ կարևոր մի քանի բան ասել, նախ շնորհավորում եմ բոլորիս, շնորհավորում եմ հաղթանակի կապակցությամբ, մենք ծանր ճանապարհ անցանք, միասնական, երկար ճանապարհ անցանք, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր քվեարկեցին իմ օգտին, նաև բոլոր այն մարդկանց, ովքեր քվեարկեցին իմ քայլը դաշինքի օգտին։ Ես կոնկրետ կուզենայի նշել այն մարդկանց քանակը, այն մարդկանց թիվը, որը որ քվեարկել է կենտրոն Էրեբունին ու Բարաշեն Մարաշ համայնքներում իմ օգտին 21812 մարդ, դա իրոք պարտավորեցնող շատ մեծ, շատ կարևոր և իմ համար շատ հաճելի թիվ է, շնորհակալ եմ ձեզանից յուրաքանչյուրից հետ։ Այս օրերի ընթացքում ես շատ շատերին ճանաչեցի, եկա ձեր բակերը, շփվեցինք, ձեռք սեղմեցինք, համբուրվեցինք, ողջագրվեցինք և ուզում եմ վստահեցնեմ ձեզ, որ կանեմ ամեն ինչ, որպեսզի դուք ձեզանից յուրաքանչյուրը չփոշմանի ինձ ձայն տալու համար։ Ես անկեղծ պարտավորված եմ զգում ինձ յուրաքանչյուր ձայնի համար։ Նաև ուզում եմ իմ թիմին շնորհակալություն հայտնեմ, ես այս ընթացքում շատ ու շատ նոր մարդկանց իմացա, ընկերացա, յուրաքանչյուր այն մարդուն, ով իմ հետ քայլել է, այն մարդկանց, ովքեր իմ հետ բղավում էին, քայլում էին, բուկլետ էին բաժանում, այդ կիլոմետրներով անցնում էին Երևան քաղաքի փողոցներով, ես ձեր բոլորի արածը գնահատում եմ այն բանը, որ դուք կանգնեցիք իմ կողքին, ու ուրախ եմ, որ մենք իրար ճանաչեցինք ու հուսամ, որ մենք միասնական կշարունակենք մեր աշխատանքը։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել իմ թիմին, իմ գործընկերներին, որոնք այսքան տքնաջան աշխատանքով այսպիսի միասնական արդյունք օգնեցին գրանցել, այս արդյունքը միասնական է, Ալենը չէր կարող այդ արդյունքը գրանցել, եթե այդ թիմի անդամ չլիներ, ասենք Ռոմանոս Պետրոսյանը, Սուրեն Պապիկյանը և իհարկե վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ես դա քաջ գիտակցում եմ, նաև դա մեր միասնության և մեր թիմի հաղթանակն է։ Ես ուզում եմ ասել, որ մի գուցե սա վերջներ, բայց վերջներ առաջին սերիայի, հիմա գալիս է շատ ավելի պատասխանատու ժամանակահատված, շատ ավելի կարևոր ժամանակահատված և այստեղ նույնպես ակնկալում եմ ձեր աջակցությունը, ակնկալում եմ ձեր քննադատությունը, ձեր յուրաքանչյուր տեսակի միջամտությունը, որպեսզի զերծ պահել ինձ հասարակ մահկանացուս սխալներից, որը ես հնարավոր է իմ անցած ճանապարհի ընթացքում եմ գործել և մի գուցե կգործեմ նաև ապագայում։ Կրկին շնորհակալ կլնեմ ձեզ իմ հետ վիճելու, ինձ ճիշտ ուղություն ցույց տալու համար։ Երկար չեմ ուզում ձեզ ծանրաբեռնեմ, ասեմ, որ այսօր առավոտը ժպիտով եմ արթնացել, թեպետ առավոտն է քնեմ, բայց ասում եմ առավոտն եմ արթնացել, տպավորություն էր, որ Facebook-ում նոր տարի է, նոր տարի է, մարդիկ իրար շնորհավորում են, մարդիկ ժպտում են և սա մեր բոլորի հաղթանակն է։ Հարգանքներս բոլորիդ, անկեղծ սիրում եմ բոլորիդ, որովհետև դուք եք մեր գոյության ամբողջ, այսինքն եթե չկա դուք, չկան այն ձայները, չկա ձեր աջակցությունը, չկա այն ամենը, ինչը մեզ ուժ է տալիս, մենք ոչ գործելու իմաստ կայլևս, ոչ էլ մենք կանք մեծ հաշվով։ Լավ եղեք, շնորհակալ եմ բոլորիդ յուրաքանչյուր տեսակի աջակցության համար, իսկ այդ աջակցությունը եղել է շատ շատ տարբեր, բարի խոսքից սկսած, վերջացրած, չգիտեմ, ինձ ուղություն ցույց տալով և զանգահարելով, օգնելով, ինչ-որ մարդկանց հետ հանդիպումներ կազմակերպելով և իմ քարոզ արշավի հետ կապված կազմակերպչական բոլոր հարցերով։ Չեմ կարող բոլորի անունները տալ, բայց հավատացեք մեծ հաճույքով բոլորին անուն առ անուն շնորհակալություն կհայտնել, շնորհակալություն իմ թիմին, իմ շտաբին, բոլոր բոլորիդ, լավ մնացեք, միասնական մեր ճանապարհը շարունակվում է և նորանոր հաղթանակներ են սպասում մեզ, վստահեցնում եմ ձեզ, այնքան հաղթանակներ ենք բերելու մեր երկրին, որ ասելու չի, որ պատմությունը մեզ այս ժամանակահատվածը մեր հետ կապի և